Եկեք տեսնենք սիրելի խոյեր, ինչպիսի փոփոխություններ են սպասվում ձեր կյանքի բոլոր ոլորտներում մոտակա ամբողջ դեկտեմբեր տարվա վերջը, հա? 2025 թվականին ստաբիլություն տեսնում եք, որոշ մարդկանց մոտ հնարավոր է սառն են էներգիաները լինելու, այստեղ ստաբիլությունը կլինի, որոշ մարդիկ հնարավոր է, եթե հին գործը չի աշխատում, փնտրտուքի մեջ լինեք, շատ քայլեք, հա, փնտրեք ինչ-որ նոր, ավելի որտեղ ստաբիլ կլինի ձեր աշխատանքը, օրինակ, հարաբերություններում վստահությունը, հա, ավելի ստաբիլ պարտներ եւ այլը։ Իսկ առողջականում հնարավոր կլինի դա կարող է կապ ունենա ձեր ոտքերի հետ, ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ոտքերի հետ կարող է դա կապված լինել։ Մի խոսքով պլաններ կդնեք եւ կամաց կսկսեք ավելի որակով եւ էֆեկտիվ աշխատել եւ կամաց առաջ գնալ առանց շտապելու։ Անձնականը խոյերի Եվ այսպես, անձնական ոլորտում ստեղ հնարավոր է ամեն մարդ, հա, իր անձնականում էստեղ խնդիրներ ունենա պարտների հետ։ Մեկը զանգակ պետք է լինի, մեկը բամբակ, բայց այստեղ չեմ տեսնում ձեզ մոտ, որ դուք կարողանաք ամեն մարդ ստեղ խնդիրներ, փոքր բանից մեծ պատմություն կսարքեք, հա։ Պարտները կարող է ցանկանա ինքը թելադրի ձեզ, թե ինչ ոնց հարաբերություններում, բայց այստեղ անհամաձայնություններ կլինեն։ Դա սիրո հարցում, գործնական հարցում, եթե մինչև վերջ կանգնեք, տեսնում եք, այնինչ դուք ստեղծել եք, ձերն է, եւ ձեր հետևից մարդկանց տանեք դեպի լույս, ձեզ մոտ ամեն ինչ լավ է լինելու գործնականում եւ երկար ժամանակով։ Ստե վախենալ պետք չի, չվախենալու։ Ֆինանսների հարցում ամեն խոյերը կլինեն իրենց տեղում, տեսնում եք, նաեւ կարող են ծանոթանալ իրենց կյանքում այնպիսի մարդկանց հետ, ովքեր կարող են ձեզ ճիշտ ուղու վրա դնել, ճիշտ խորհուրդներ տալ եւ այսպիսի մարդկանց ձեր կյանքում դուք պետք է գնահատեք։ Կլինեք ձեր տեղում, որոշ խոյերի մոտ հնարավոր է ցանկանաք, հա, այստեղ տեսնում եք, եկամտաբեր է, առանց կասկածի ձեր ուժերի վրա վստահ առաջ գնալով լինելով ձեր տեղում եւ այստեղ ձեր հետևորդները, ձեր սիրելիները բոլորը ձեզ պրիզնայց կգան, որ դուք հաղթող եք, դուք առաջնային եք եւ այլը, այո։ Հաջորդը առողջականի հետ, սառնության հետ է կապված, մի փոքր զգուշ եղեք սառնության հետ կապված, որ չմրսասնեք ձեզ եւ խորհուրդ։ Տեսնում եք, իտոգում ինչ կստանաք եւ խորհուրդ։ Դինամիկա ձեր գործերում եւ խորհուրդ գործեք ձեր